Ժողովուրդ ջան, հիմա մենք դուրս ենք եկել դատավորը, բայց առաջարկություն եղավ համաձայնության կիրառել, չեմ ուզում մանրանամ, հաջորդ դատական նիստը լինելու արդեն, բայց ուրեմն հայտարարություն ունեմ եւ հիմա մենք բոլորս այստեղ շարժվում ենք Արտաշատի ոստիկանություն, որովհետեւ որ սրանք այնքան, սրանք գիտեն մենք ենք պատում, սրանք սա մարզվել են, այս կիսագողական այդ բան, սևը սիրող, սևը հարգող են, բերդում հացից սարքած խաչը դրոշի։ Ես քո տղային հեսա բերդում եմ գտնելու, այն լուծայել խալերը շոֆերն ա, յանի իրանք տենց մի տղա են կարացել դաստիարակել, մարզպետի կատուն խոշտանգված, ավելի շատ արժեք է հանրության համար ներկայացնում, քան թե համերուշտ պարզ չի ինչ վիճակով, հրապարակով թռչող այդ երիտասարդը։ Ուրեմն դրա ծնողները եկան, ես արդեն երկրորդ անգամ ա գալիս եմ։ Առաջ անգամ դատարանի ներսն էին, սպասասրահում էին, երևի թե չկարողացան, էլի եկան, սկսեցին տակնել, ինչ-որ հարցեր տալ, փորձել սադրել, սրանք պրովոկատորներ են, պրովոկատորներ, եթե մարզպետը փորձեր ունի այլևս դնելու, ասենք, կարող է պրոֆեսոր Դոուելի գլուխը կինո է ուզում նկարի, կարա կոչնի իրանց վրա այդ փորձարկումները դնի, հանրությունը չի տուժի իրանց բացակայությունից։ Ու իրանք այսօր եկել են ստեղ, արդեն լրիվ լկտիացած ու ցինիկացած, մեր բոլորին անպատվելով, անպատիվ, սա խուլիգանություն ա եղել, այն ինչ որ եղել ա, խմբակային կինը եւ իրա այդ քյարթու ամուսինը, արդեն պարզ ա դաստիարակածից, թե սրանք ով են, եւ եկել են այստեղ փորձում են սադրեին առանց հասկանալու, որ այստեղ բավական իրավագիտակից մասա է, եւ եթե մենք կենդանիներին ենք սիրում, ապա կենդանին դրա եւ հանդուրժում են բոլոր տեսակի կենդանիներին, բաների, ինչ են դե բոլոր տեսակի տերարումներ կա։ Հա, այսինքն կա իրանց նկատմամբ բնականաբար տոլերանտ վերաբերմունք ենք ցուցաբերել, որևէ մեկի չենք վիրավորել, մինչդեռ հիմա բոլորս գնալու ենք հաղորդական, իրանց անպատիվ հայհոյախառն բառերի եւ պահանջելու ենք, որպեսզի այս մարդկանց վերաբերյալ նախաձեռնի քրեական վարույթ եւ մեր խաղաղ միջամտելու, խանգարելու, սադրելու եւ խուլիգանություն կատարելու համար։ Այսքան ասել, բայց իրականում մողկալի ա, զզվելի ա, եւ ուստեղ ես դուրս ա գալիս, որ Արարատի, որ այստեղ էս կանայք, մեկ էլ մարզպետի կինը, մեկ էլ խաների մաման, այդ ձևի կինը կարող է իրան, այսինքն լավ զգա, որ կատուն խոշտանգում են, փորձի մեզ վիրավորել ու ծիծաղալ, բայց հայերը լավ ասացված են, ծիծաղում է նա, ով ծիծաղում է վերջինը։ Մենք միշտ վերջին ծիծաղացողն ենք այստեղ բանում, վստահ եղեք, ձեզ կտեսնենք։